Coucou, եսեկա։ Ոնց են փակելի։ Բասեք։ Վալա, բարև ձեզ, մի հատ փորձարկում եմ ուզում անեմ։ Բասեք։ Վալա։ Ուզում եմ համել Ասեք երկու հեռախոս եմ դնում երեխեք չեն մի վարկյան, այ քո, տենեմ կպահի ես հեռախոսը սեղ, հալա, en fait երկու հեռախոս եմ դրել, bonjour, բարև երեխեք ջան, ուզում եմ համել լայվը մի անգամից գնա Facebook-ի Ծիրանի էջով, տեսնեմ ինչքանով կհաջողացնեմ, ձայնից լավ է, ինձ լավ լսում եք, Բարև ջան, բարև ձեզ բոլորին, ինձ ասեք լավ լսում եք, թե չէ, bonsoir, Անի ջան, bonsoir են գրվում է երկու նեյով, երկու էյով, bonsoir, très belle soirée, super, parfait, շատ լավ է, ոնց եք, լավ եք, ամեն ինչ լավ էր, super, դե որ լավ է լսվում, ուրեմն մինչև մնացած բոլորն էլ կհավաքվեն, մի երկու բառ ասեմ, գիտեք ինչպես միշտ պետք է հիշացնեմ, որ Սոնետա օֆիսիալը վաղ ունի ուղիղ եթեր Instagram-ում, ամեն 3 շաբթի, 5 շաբթի, շնորհակալ եմ, լավ եմ, մեզ Գոգ ջան, լավ եմ, շնորհակալ եմ, և Արտակ Թադևոսյանը Կիրակի օրը ունի ուղիղ եթեր, ինձ թվում է այս անգամ Արտակն անելու է իր եթերը Facebook-ով, իր Facebook-յան էջով, ու շատ հետաքրքիր հյուր ունի Արմինե Միքայելյանը, բարև ասացրին ջան, Արմինե Միքայելյանը, ուրեմն այն յուրահատուկ մարդկանցից մեկն է, որ մեզ շատ օգնեց այս բարեգործության ժամանակ, Եղարքունիքի շրջանում բարեգործություն անելու ժամանակ, Արմինեն մեզ օգնեց, բավականին, նախորոք շնորհակալություն Արմինեին, բայց ինձ թվում է մենք դրա մասին կհասցնենք խոսել։ Էլենի համար էլ ասեմ, Էլեն Հարոյանը, գիտեք աղջիկս, որ Instagram-յան էջ ունի, անում է թարթիչների լիցք, եթե Փարիզի շրջակայքում ապրողներ կան, Իլ-դե-Ֆրանսում, կարող եք իրան գրել, ինքը չգիտեմ երևում է թե չէ իմ աչքերը, բայց վերջապես ինձ էլ է դրել։ Բոմ, էդի տենց, հա, մեկ էլ մի հատ խնդրանք ունեմ ձեզ, խնդրում եմ, որ մեր Ծիրանի էջը Instagram-ով, թե Facebook-ով շատ պարտաժի անեք, բարև հրաչ Քիշմինեն ջան, շատ պարտաժի անեք, որ ինչքան հնարավոր է շատ աբոնեներ ունենանք ու շատ մարդիկ կարողանան իմանալ Ծիրանիի մասին, մի հատ այսպիսի խնդրանք ունեմ, Ծիրանին այդ պուջուրիկ աֆիշը որ կա, որ գրված է, որ ֆրանսերեն դասեր են լինելու ամեն չորեքշաբթի և ուրբաթ օրերին, այդ աֆիշը կարող եք իմ էջից վերցնել, շնորհակալ եմ, ու բան անեք, դնեք ձեր ստորիներում ու նշեք Ծիրանի անունը, եթե կարելի է, ես իհարկե ռիփոստ կանեմ բոլորինը, այդ խնդրանքից է ձեզ, եթե հնարավոր է, որ ինչքան հնարավոր է շատ մարդիկ իմանան ասոցիացիայի մասին, որ ինչքան հնարավոր է շատ մարդկանց կարողանանք ներգրավել ասոցիացիան, որտև պետք է ուժեղ լինենք, որ միասին լինենք, մենք ուժեղ ենք միասին, դա մեր ասոցիացիայի, ոնց են ասում, դվիզն է, էդը տենց, եկեք սկսենք դասը, մի հատ տեսնեմ հլը ժխտականից ինչեր եք հիշում, հա, ուրեմն, մեկ էլ, երկու շաբթի օրը հարց ու պատասխանի ժամանակ, մի հատ երկու անձնավորություններ կան, երկու կին կային, որոնց տնային հանձնարարություն տվեցի, մեկը ինձ ուղարկել է, մեկը չի ուղարկել, կխնդրեի, որ երկրորդն էլ ինձ ուղարկեր տնային հանձնարարությունը, որովհետև այն որ ասում է, եթե ես պետք է մենակս խոսեմ ու դուք ոչ մի ջանք չգործադրեք, բնականաբար այդ մենակ իմ խոսելով դուք երբեք էլ ֆրանսերեն չեք խոսի, ինձ թվում է դա բավականին
բավականին պարզ է, էլի, ձեր մասնակցությունը շատ կարևոր է ու շատ պարտադիր է։ Նաև այս բանի ուղիղ եթերն էլ կարաք պարտաժանեք, որ մարդիկ տեսնեն ու հավաքվեն։ Վալա, ուրեմն մի հատ ուզում եմ տեսնեմ ժխտականից ինչ եք հիշում։ Հիշում եք նախադասությունը ոնց էինք ժխտում։ Ոնց ենք ժխտական նախադասությունը վաճառ կազմում։ Ոնց ենք կազմում ժխտական նախադասունակ, ես հիմա ձեզ մի հատ ժխտական մի հատ ուղիղ աֆիրմատիվ նախադասություն ասեմ, ուղիղ նախադասություն ասեմ, ու դուք դա դարձրեք գրեք տակը ժխտականով, հա, եթե կարելի է։ Օրինակ, je vais à l'école։ Մի հատ այդ նախադասությունը խնդրում եմ գրեք ժխտականով։ Je vais à l'école։ Դրա ժխտականը գրեք։ Ես դպրոց չեմ գնում։ Je vais à l'école եւ չեմ գնում դպրոց, je ne vais ասում էի արդեն։ Գրեք տեսնեմ։ Այն նույնն ինձ ուղարկել է իր տնային հանձնարարությունը, բարև նունջան, ապրես։ Շնորհակալություն, որ ուղարկել ես տնայինդ։ Ապրես Ժասմին ջան։ Ժասմինը առաջին հարակարակ գրեց, ապրի Ժասմինը։ Մկրչան, bonjour, բարև նունե ջան։ Je ne vais pas à l'école, parfait։ Թամարա ջան, բայիդ ուշադրություն դարձրու, բայիդ ճիշտ չես գրել։ Շամամ մկրչան ճիշտ ես գրել, ապրես։ Շողիկ Կոլոյան, Շողիկ ջան, վեի վերջում, je ne vais pas à l'école, վեի վերջում էս կա։ Այդ էլ, allez, j'attends։ Սպասում եմ, je ne vais pas à l'école, ապրես, Անի ջան, c'est bien։ Մեզ կոկ, je ne vais pas à l'école, Մարին, je ne vais pas à l'école, c'est très bien, ապրես, ճիշտ է Թամարա ջան։ Ասատրյան, je ne vais pas à l'école, c'est très bien։ Allez, encore։ Թամարան միացավ մեզ, բարև Թամարա ջան։ Թամարա ջան նոր միացար, մի հատ գրի ես գնում եմ դպրոցը, je vais à l'école նախադասությունը ժխտականով, շուշուտ գրի։ Je ne vais pas à l'école, ապրես նունե ջան, շատ ճիշտ է։ Դե մի հատ այդ ժխտականն էլ գրի, Թամարա ջան, սպասում եմ, հազար բարի քեզ։ Լիան, ապրես Լիա ջան, je ne vais pas à l'école, c'est très bien։ Ապրի Լիան։ Արուսիկը մեզ միացավ Չրինգարյան։ Հուսով եմ աշխատանքի չեք, կարող եք մասնակցել։ Okay, bon, հիմա նայեք։ Ես ժխտականի մեջ մի հատ բան եմ ուզում ավելացնեմ, մի հատ բան եմ ուզում ասեմ բոլորին։ Ուրեմն տեսեք, ժխտական նախադասության մեջ, երբ որ մենք ունենք ինչ-որ մի իր, quelque chose, ինչ-որ մի իր, ինչ-որ մի գոյական, դրա ժխտականը, դա ժխտելու դեպքում կարող ենք ուղղակի ասենք rien։ Օրինակի համար, տեսեք, նայեք, նույն նախադասությունն է, տեսեք, je mange une pomme, չէ, սովորական նախադասությունն է, կարող ենք երկու ձևել նախադասությունը արտասանել, կարող ենք ասել, je ne mange pas de pomme, որովհետև գիտենք, չէ, որ une, den, d'une ժխտականում դառնում են դ, դա արդեն գիտենք, ասում ենք, je ne mange pas de pomme, կամ էլ կարող ենք ուղղակի ասել, je ne mange rien, ես ոչինչ չեմ ուտում, այսինքն, երբ որ ունենք իր, quelque chose, գոյական, այդ quelque chose-ը կարող ենք ժխտականում կարող է դառնալ rien, դա պարտադիր չի, որ ասենք անմիջապես այդ նախադասությունը միշտ դառնա rien-ով, դա պարտադիր պայման չի, կարող ենք ասել եւ je ne mange pas de pomme կամ je ne mange rien, ես ոչինչ չեմ ուտում, այդ դեպքում արդեն ոնց որ ընդհանրացնում ենք, պատկերացրեցիք, արդեն ոնց որ ավելի գլոբալ ընդհանրացնում ենք, կամ եթե մենք խոսում ենք ինչ-որ մեկի մասին, օրինակ, ասենք tu as vu Pierre,
tu as vu Pierre, դու տեսել ես Pierre-ին, հարցականի մասին չեմ խոսում, խոսում եմ ուղիղ affirmative նախադասության մասին, tu as vu Pierre, դու տեսել ես Pierre-ին, ժխտականի դեպքում կարող ենք ասել tu n'as pas vu Pierre, դու Pierre-ին չես տեսել, կամ կարող ենք ասել tu n'as vu personne, դու ոչ ոքի չես տեսել, այսինքն այդ ժխտականի մեջ person, ոչ ոք կարող ենք օգտագործել, լավ, դա նորից եմ ասում, պարտադիր չի, որ մենք պարտադիր ասենք, օրինակ այդ նախադասության մեջ je n'ai vu personne, երբ որ խոսքը ինչ-որ մեկի մասին է վերաբերվում, բայց կարող ենք դա օգտագործել, լավ, մի հատ էլ եմ օրինակ ասում, ասենք, j'ai rencontré Simon, ես հանդիպել եմ Սիմոնին, բարև Ժեներա ջան, j'ai rencontré Simon, ես հանդիպել եմ Սիմոնին, je n'ai pas rencontré Simon, ես չեմ հանդիպել Սիմոնին, je n'ai pas rencontré Simon, չեմ հանդիպել, այստեղ դեպքում էլ հիշեցինք, որ ժխտվում է առաջին բայը նախադասության մեջ, այդ կանոնը, որ սովորել էինք, թե չենք սովորել, չեմ հիշում, բայց եթե չենք սովորել, ուրեմն, եթե մենք ունենք երկու բայ մերժվում է, ժխտվում է առաջին բայը, կամ կարող ենք օգտագործել je n'ai pas rencontré Simon-ի փոխարեն կարող ենք ասել je n'ai rencontré personne, ես չեմ հանդիպել ոչ ոքի, այս դեպքում բնականաբար personne-ը գալիս է ամենավերջը նախադասության, այսինքն մեր երկու բայերն էլ ընկնում են այդ մերժման թակարդի մեջ, լավ, և մի հատ էլ բառ, այսինքն երկու բառ ենք այսօր սովորելու, toujours, միշտ, կամ դրա ժխտականը դառնում է jamais, երբեք, լավ, toujours, միշտ, je mange toujours à midi, ես ուտում եմ միշտ midi-ին, կեսօրին, je mange toujours à midi, ես ուտում եմ միշտ կեսօրին, ժխտականի դեպքում կարող ենք ասել je ne mange jamais à midi, այս դեպքում արդեն toujours-ը միշտ դառնում է jamais, այդտեղ ուշադրություն դարձրեք, եթե ունեք գրեմ, հիմա կգրեմ Ժեներա ջան, եթե մենք ունենք նախադասության մեջ toujours, ինքը միշտ դառնում է jamais, հիմա ես կոմենտարներում կգրեմ, ես հիմա կոմենտարներում կգրեմ rien, personne, jamais բառերը, ուրեմն, հայ չպետք է բարձացնեի, ուրեմն, rien, հայերենում նշանակում է ոչ, rien, ոչինչ, personne, ոչ ոք, հայերենում դառնում է ոչ ոք, և toujours, պասեք, toujours, միշտ, սխալ եմ գրում, toujours, հողեցի, հայերենում դառնում է միշտ, և jamais, երբեք, հայերենում դառնում է, հայերենում ասում ենք երբեք, վալա, հայերենում դառավ երբեք, այստեղ արդյոք տեսնեմ Facebook-ի վրա կարող եմ գրել, չի լինում, նոր չեմ կարող երևի Facebook-ին այդ կան դատեմ, որովհետև, վալա, այս այսպես, որտև այստեղը պատխի էլ չկա շատ, դոնք, վալա,
on va mettre ça ici et espèce. Լավ, ուրեմն մի հատ եմ ասում։ Եթե մենք ունենք նախադասության մեջ իսկ հաճախ souvent հաճախն էլ եկեք գրեմ souvent հաճախ Հանի ջան, ես էլ քո համար souvent հաճախ voilà մարեմն էլ գրեց ուրեմն մի հատ էլ եկեք կրկնենք, հա երբ որ մենք մեր նախադասության մեջ ունենք ինչ-որ մի բան, ինչ-որ մի իր գոյական ունենք, օրինակ, մի քիչ առաջ խնձորով բերեցի նախադասությունը, հիմա ասում եմ, ասենք գրիչով, j'ai un stylo, ժխտական դարձնելու դեպքում նախադասությունը, երբ որ մերժում ենք, մենք կարող ենք ասել, բարև Սոֆանա ջան, երբ որ ժխտում ենք նախադասությունը, մենք կարող ենք ասել, je n'ai rien, ոչինչ չունեմ, ոչինչ, կամ je n'ai pas de stylo, դա նորից եմ ասում, պարտադիր չի, միշտ չի, հաճախ չի, ոչ ճիշտ է, ոչ սխալ է, դա չկա այդպիսի բան, բայց երկրորդ տարբերակը ժխտական խոսելու համար, բացը ժխտական խոսելու համար, հա, եւ երբ որ մենք մեր նախադասության մեջ ունենք անձնավորություն, անձ, մարդ, օրինակ ասենք j'aime, ասենք, ma fille, ես սիրում եմ իմ աղջկա, կամ j'aime mon fils, ես սիրում եմ իմ տղային, ժխտական նախադասության մեջ կարող ենք ասել je n'aime personne, ոչ ոքի չեմ սիրում, personne, je n'aime personne, կարող ենք ասել, հնարավոր չի, բայց կարող ենք ասել, այսինքն կամ կարող ենք ասել je n'aime pas ma fille, չեմ սիրում աղջկաս, կամ կարող ենք ասել je n'aime personne, չեմ սիրում ոչ ոքի, ուղղակի տարբերությունը ասեմ ձեզ, բարև Մարիաննա ջան, ուղղակի ասեմ տարբերությունը որն է այստեղ, rien-ի, personne-ի դեպքում մեր ժխտումը մի քիչ ավելի կոպիտ չասեմ, ավելի բանա, սենց կտրուկ է, ավելի սենց մի քիչ դաժանի նման է, էլի, ավելի սենց բանա մի քիչ վերջնական, ոնց որ կտրես այդ բանը, je n'aime rien, ոչ մի բան չեմ սիրում, je veux rien, ոչ մի բան չեմ ուզում, կարող ենք անգամ, ասեմ դες, ժխտական նախադասության մեջ նաև համադրել երկու ժխտականները, je n'aime plus rien, ես այլևս ոչինչ չեմ սիրում, այսինքն այս դեպքում, տեսեք, մեր plus-ն ու rien-ը երբ որ իրար կողքեն, ավելի կատեգորիկ ձևով ենք մերժում, ժխտում այդ տվյալ բան, այսինքն այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, ես այլևս ոչինչ չեմ ուզում, լավ, հիմա եկեք ես գրեմ այդ նախադասությունը, je ne veux plus rien, օրինակ, այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, մենակ այստեղ սպասեք, ես մի հատ այս նախադասությունը գրեմ, je ne veux plus rien, որովհետև պետքա ինձանից խնդրել են, որ YouTube-ում կամ Instagram-ում մեկնաբանությունների մեջ միշտ այդ նախադասությունները կամ բառերը, որ սովորում են գրեն, դուքու պետքա հիշեմ, որ այդ նախադասությունները դուրս գրեմ, որ հետո կարողանամ, որտև ժամանակս ոնց որ չի ներում, էլի հետո որ նստեմ եկել վիդեոները հատ-հատ, ամեն մեկը գրեթե մի ժամ տևում է, չեմ կարող հասցնում, որ լսեմ, բայց պիտի անպայման աշխատեմ անեմ։ Էդը տենց, էդի հասկացանք, պարզեր է դրանք, մի հատ խնդրում եմ ինձ, մի հատ խնդրում եմ ինձ բան արեք, բշբշտիկներ ուղարկեք, որ տեսնեմ հասկացաք թե չէ, կամ արդյոք կուզեիք մի բան, որ նորից բացատրեմ, ինչ-որ մի բան կար, որ մնաց անհասկան։ Okay, Մերի ջան, ապրես, okay, Անի ջան, Okay, donc դուք բացատրելու կարիք չունեք էլ, չեք ուզում, որ բացատրեմ, okay, Թամարա ջան, շատ լավ է, parfait, donc կարանք ուրեմն առաջ գնանք,
Առաջ գնանք, մի հատ էլ բան ասեմ ժողովրդական նախադասությունների հետ ու հարցական եք, սղլիկ անցում ենք կատարելու հարցական նախադասություններին, տեսեք, ուրեմն, ֆրանսերենում հարցական նախադասությունները, հիմա խոսում եմ ժողովրդական հարցական նախադասության մասին, օրինակ, tu ne manges pas cette pomme, չես ուտում այս խնձորը, տեսեք, մի հատ էլ եմ ասում նախադասությունը, tu ne manges pas cette pomme, դու չես ուտում այս խնձորը, գրում եմ, կամ եկեք, mange pas cette pomme, հարց, tu ne manges pas cette pomme, tu ne manges pas cette pomme, հիմա ասեք, եթե դուք պատասխանելու լինեիք, արտասանության ձևն է փոխվում, չէ, արտասանության ձևը չի փոխվում, Մերի ջան, ուղղակի ասում եմ հարցական նախադասություն, տեսեք, մենք ֆրանսերենում նախադասությունները, բարև Արմին ջան, ֆրանսերենում նախադասությունները հարցականի դեպքում, կարանք վերջը նախադասության բարձրացնենք, հարցական նշան դնենք, կդառնա հարցական, tu ne manges pas cette pomme, տեսակ, բարձրացա վերև, tu ne manges pas cette pomme, դու չես ուտում այս խնձորը, ու նայեք այս խնձորը, այս եկավ մեր ցուցական դերանունը, որ ասում ենք set pomme, իքական սեռի է, տեսեք, այսինքն une pomme, իքական սեռի է, հիմա ինձ մի հատ գրեք խնդրում եմ, այս դեպքում, եթե ես ձեզ հարցնում եմ, հիմա բոլորիդ հարցնում եմ, մի հատ խնձոր ունենք, չունեմ, ասում եմ, չեք ուտում այս խնձորը, ինչ կպատասխանեք ինձ, կամ այո պետք է ասեք, կամ ոչ պետք է ասեք, ոնց կպատասխանեք ինձ, այո ուտելու եմ, գրելու ձևին ուշադրություն չենք դարձնում, ոչինչ, էդի ոնց մեզ գոգ, ուրեմն ասեմ, je ne mange pas rien չես կարող ասել, pan ու rien-ը չենք կարող դնել, կարաս plus դնես, je ne mange plus rien, կարող ես այդպես ասել, բայց ես ասում եմ պատասխանես, ասես այո, ուտում եմ այս խնձորը, oui, ուտելու եմ, si, je vais manger, անի ռադդ քաշի, non, je ne mange pas, ok, oui, je mange, oui, je ne mange pas, այսինքն այո չեմ ուտում, non, je ne mange pas cette pomme, ok, non, je ne mange plus rien, ok, non, je ne mange, լավ, հիմա բացի նրանցից ովքեր գրել են oui, սխալա, բացի նրանցից հիմա նրանք ովքեր գրել էին, որ գրում եք ջղանանում եմ, հա, ճիշտ են գրել, si je mange, bon, լավ ասեմ, ուրեմն տեսեք, չէ, չեմ ջղանանում, հակառակ ուրախանում եմ, որ գիտեք, նայեք, ասեմ երեխեք ջան, ուրեմն երբ որ մենք ժխտական նախադասությանը պատասխանում ենք դրական, այդ դեպքում օգտագործում ենք si, si, լիաջան, ուշադիր եղի, տես, ժխտական նախադասության դեպքում, երբ որ մենք պատասխանում ենք դրական, այսինքն, չես ուտում ես խնձորը, այո, ուտում եմ, հա, ուտելու եմ, ոնց չեմ ուտելու, այո, ուտելու եմ, այդ ժամանակ, այդ դեպքում դիմացը դնում ենք si je mange, այո, ուտելու եմ, si je mange, այո, ուտում եմ, D'accord? Իսկ եթե բացասական ենք պատասխանում, շատ ճիշտ էի գրել, non, je ne mange pas, չէ, չեմ ուտում, բարև լալա ջան, մայրիկիմ, լավ, հասկացանք նախադասությունը ոնց է լինում, եթե ժխտական, հարցական նախադասություն ունենք, դրական պատասխանելու դեպքում օգտագործում ենք si-ն, si, je vais manger, այո, ուտելու եմ, այսինքն si-ն մեր հայերենի համապատասխանման մնում է նույն այոն, si, այո, ես ուտելու եմ, si, je vais manger,
Այդին կարանք երկու անգամ էլ իրար կողք դնենք, ավելի սիրուն ու թույթիզ է լինում էլի մեկից, si, je vais le manger, այո, ես այն ուտելու եմ, je vais la manger, ես այն ուտելու եմ, լավ, ես ասենց, հիմա, քանի որ խոսացինք, մանես եկավ, բարև մանջան, si je mange, այո նունե ջան, ապրես, հիմա նայեք, քանի որ խոսեցինք հարցական նախադասությունների մասին, ուրեմն, հարցական նախադասությունները տենց մի ինձ թվում է si je mangerai si դեպքում երբեք futur simple չենք դնում լալա ջան երբեք sin ու ղն իրար չեն սիրում իրար հետ չունեն si դեպքում երբեք չենք դնում ուրեմն տեսեք հիմա խոսում ենք հարցական նախադասությունների դեպքում ալ մի բան ասեմ չգիտեմ ասել ես թե չէ որ երբ օգտագործում ենք personne jamais rien չենք դնում pas bah du coup en fait էդի անջան տենց բառացի չեմ ասել բայց ասեմ ես չգիտեմ երևի ասել ես չեմ լսել բացատրեցի սկզբում ասացի որ մենք կարող ենք այդպես դնել կարող ենք plus օգտագործել բայց երբեք pas այսինքն Պան ինքը մեր ավանդական ժողտական մասնիկն է, որը այդ ժամեի պերսոնի ռիանի դեպքում չենք կարող օգտագործել, բայց par contre plus կարող ենք օգտագործել plus personne, plus jamais, plus rien, պան դառնում է plus կարող ենք օգտագործել, բայց պան երբեք։ Voilà։ Հիմա անցնեմ հարցական նախադասություններին։ Ուրեմն հարցական նախադասությունների մեջ մենք ունենք 7 նախդիրներ, կարելի ասել, որոնցով կարող ենք շատ հեշտ հարց տալ։ Դրանք են 7 հատ են իրանք ֆրանսերենում։ Բացի հարցական ձևերից, ուշադրություն։ Ունենք հարցական ձևեր, est-ce que, բայց մենք այսօր դրա մասին չենք խոսում, մենք այսօր խոսում ենք այն փոքրիկ բառերի մասին, որոնցով կարող ենք կազմել հարցական նախադասություն, լավ, դրանք են où, որտեղ, pourquoi, ինչու, quand, երբ, մոռացել էի հայերենը, comment, ինչպես, qui, ով, quoi, ինչ և combien, որքան, հիմա գրեմ դրանք գրեմ, որ դուք ունենաք, ուրեմն, ու, եկեք սաղ մի անգամից գրեմ ու ձեզ հանգիստ թողեմ, որ կարողանաք արտագրեք, լավ, 2-3 հատ, quand, այս 3 արտագրեք, մինչև հաջորդ 3-ը կգա, comment, հաջորդ 4 լավ, qui, quoi, և combien, Voilà, comment, ուրեմն, հարցական նախադասություն կազմելու համար կարող ենք օգտագործել իհարկե տարբեր իմաստներ, ուրեմն, ու, հիմա գնում ենք դիմացը թարգմանությունը, որտեղ, pourquoi, ինչու, quand, երբ, comment, ինչպես, qui, ով, quoi, ինչ, և combien, որքան։ Հիմա եկեք կազմենք ուզում եք դրանցով նախադասություններ։ Ես էլ իմ ժամացույցը չեմ կապել ու էլի չգիտեմ ժամը քանիսն է։ Մեմո չնայած հələ շատ շուտ է։ Où est la gare? Où est la gare? Որտեղ է կայարանը? Où est la gare? Որտեղ է կայարանը? Où est la gare? Որտեղ է կայարանը? Գրեմ նախադասությունը, թե c'est bon։ Ուզում եք գրեմ նախադասությունը, պասեք ես իմ նշեմ նախադասությունը։ Où est la gare? Որտեղ է նախադասությունը։ Ժողովուրդ գրեմ այդ նախադասությունը, թե լավ է, մի հատ գրեք։ 8 կեսը, մերսի մեզ գոք ջան։
ուի վրա բութը չես դրել մանես ապրես հենա մանեն գրեց մենակ ուի վրա բութիկը այդ նշանը չի դրել ապրիլա լան գրելա ու էլա գյաղ վալա շատ լավ է հիմա հաջորդ նախադասությունը ու էլա գյաղ հարցական նշանը մի մոռացի Մինասյան ջան վերջում հաջորդ բառով մի հատ նախադասություն ասենք pourquoi ապրի մեր մկրտչանը parfait pourquoi tu veux aller au cinéma pourquoi tu veux aller au cinéma ինչու ես ուզում գնալ կինոթատրոն pourquoi tu veux aller au cinéma ինչու ես ուզում գնալ կինոթատրոն pourquoi ինչու գրեմ այդ նախադասությունը հայ երևի որովհետև չնայ վուլուար բայը չեն կանցել է եկեք ես վուլուարի պատճառով ես դա կգրեմ pourquoi tu après Maranoush ջան pourquoi tu veux aller au cinéma ճիշտ է մանե ջան չէ լալա ջան սխալ ես գրել pourquoi vous voulez au cinéma ինչու եք ուզում թատրոն չէ pourquoi tu veux aller au cinéma bon ok bah vous ça գրել ուրեմն ես էլ չեմ գրի oui c'est sur la table Midjanskuma Hélène mais à jamais tu t'es belle tu peux me ramener ma montre non la mienne non la mienne pourquoi je veux la tienne parce que je veux la mienne s'il te plaît merci pourquoi tu veux aller au cinéma chat là-bas pourquoi tu veux aller au on Shorik Jan on a eu of gri ha menak երևի շփոթվել է pourquoi tu veux aller նունջան où չէ au cinéma pourquoi tu veux aller au cinéma merci Hélène pourquoi tu veux aller au cinéma շատ լավ է quand tu vas venir երբ ես գալու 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 հələ հիմա այդի գրեք quand tu vas venir բարև ամալիա ջան այո լալա ջան այդպես է գրվում quand tu vas venir quand tu vas venir այ պրես մանե ջան շատ լավ է բարև ձեզ հարգելի Հովանեսյան quand tu vas venir ապրի լալան ապրի անին, ապրի մեր մկրտչյանը, ապրի շողիկը Շողջան, մենակ վնիրիտ մեջ են բաց ես թողել Quand ճիշտ է ապրես այդ հարցական նշանը ճիշտ է Quand tu vas partir երբ ես մեկնելու C'est vrai. Վայ երեխեք, այ վայրին ուշադրություն չդարձրեցի, տեսեք, այնտեղ Շողիկ ջան, վայի վերջում էս կար։ Նունե ջան, quand tu vas venir ճիշտ ես գրել, բայց վան մեր ալեբայնը այդի պետքա էս լինի վերջում։ Անի ջան, դու էլ էսը չես դրել վերջում ջանս։ Ալեբայնա, quand tu vas venir։ Թամարա ջան, va, quand je vais, tu vas։ Ես գնում եմ, դու գնում ես։ Վան էսով է գրվում արդեն, չուի դեպքում էտի սովորել ենք, Ժասմին ջան դու էլ վայի դեպքում էս ավելացրու ջան վերջում, Quand tu veux venir ես գրել, Հովանեսյան ջան պետք է լինի, էտի առաջի դեմքով ես գրել, Quand tu vas venir, ապրես Ժասմին ջան, բայց որ նախադասությունը չալար ես լրիվ գրել, շատ ավելի լավ կլինի, Արուսիկը ապրես Արուսիկ ջան Թամարան էլ ալարեց մի ալարեք այդ նախադասությունը ինչքան շատ գրեք հարցականներն էլ մի մոռացեք Լուսինե ջան va quand tu vas venir-ի վերջում մի հատ էս դիր Okay այդ quand tu vas venir-ն էլ իմացանք հիմա comment comment tu m'as trouvé comment tu m'as trouvé ինչպես ես ինձ գտել Comment tu m'as trouvé Մի հատ էլ եմ ասում Comment համել դիկտե եղավ զգացիք համ դիկտե ենք անում հա բառերն ենք սովորում շատ լավ է Comment non
մեզ գոգ ջան, քանը բան սխալ ես գրել ջանս։ Բանի դու շատություն դարձու, քանը տենց չի գրվում։ Comment tu m'as trouvé։ Նայ, ման Մկրտչյան ջան, ստոպ, չէ, մանը տենց չեն գրում։ Comment tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ M apostrophe A, trouvé-ի վերջում էլ accent aigu։ Comment tu m'as trouvé, ապրեսանի ջան, ճիշտ ես գրել։ Անի Քրիստի ջան, ման էսի իմը չէ։ Մն ինձ ստորակետ A, trouvé-ի վերջում շեշտ։ Comment tu m'as trouvé։ Նուն ջան, M apostrophe A, trouvé-ի վերջում accent aigu։ Comment tu m'as trouvé։ Ինչպես ես ինձ գտել։ Պասեք ես գրեմ էլի մի հատ։ Որովհետև այդտեղ comment, նայեք հիմա ես հեսից ես կբացատրեմ։ Չէ, լալա ջան, սխալ ես գրել։ Comment tu m'as trouvé։ Տեսեք, որովհետև comment tu m'as trouvé։ Voilà։ Նայեք Լուսնի ջան։ Trouvé-ն Հովանեսյան ջան, սխալ գրեցիր։ Voilà, որովհետև հիմա մի հատ բացատրեմ ձեզ, ճիշտ Արուսիկ ջան, ապրես։ Ճիշտ Ժասմին ջան, դու էլ ես ճիշտ գրել։ Հիմա որովհետև ես ձեզ բացատրեմ ինչի համար։ Tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Tu as trouvé, երեխեք այդտեղ սխալ գրեցի, նայեք։ Թու ամոթ ինձի։ Comment, որտեղ աս մոռացա։ Tu m'as trouvé։ No, պասեք, այսենց պիտի լինի, մա trouvé։ Հիմա ես դες էսի արագ կասեմ, բայց հետո մենք սրա վրա կմանրանանք։ Comment tu m'as trouvé, որովհետև նայեք ասեմ, tu m'as trouvé նախադասությունը passé composé, անցյալ ժամանակով է։ Ու ուղիղ նախադասությունը tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Tu as trouvé, դու գտել ես, այսինքն passé composé երկրորդ դեմք, մն գալիս է միանում է ենթակայի ու բայի արանքը ու դառնում է tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Հիմա հարցականի դեպքում այդ կոմանը որ գալիս է դիմաց, նախադասությունը շատ չի փոխվում ինքը։ Դառնում է ինչպես դու ինձ գտար, անցյալ ժամանակում ես գտել։ Comment tu m'as trouvé, voilà, այ ուղղակի որ խոսակցականի մեջ է ց-ն չի լսվում, չեմ ուզում շատ կենտրոնանամ, բայց գրելուց ամեն դեպքում ճիշտ է իմացեք, էլի comment tu m'as trouvé, ես էլ իներցիայով սաղիտ ասեցի հա, բայց հեչել հա չէր, voilà, comment tu m'as trouvé, Անուշ ջան որ նայես, ես ընդեղ արդեն տակը գրել եմ, ճիշտ տարբերակը tu m'as-ի դեպքում ունենք as, comment tu m'as trouvé, լավ, Այդ տենց, հիմա, հաջորդ հարցը, qui est là, ով է այստեղ, qui est là, ով է այստեղ, alors pourquoi-ով ինչ էինք ասել, pourquoi tu veux aller au cinéma, դուք մինչև գրեք, qui est là, ես մի հատ այս նախադասությունները գրեմ, qui est là, ապրես Թամարա ջան, qui est là, ապրես Շողիկ ջան, quand tu vas venir, ok, comment tu m'as trouvé, qui est là, qui est là, ok, շատ լավ է, qui est là, շատ լավ է, qui est là, ապրեք, ով է այստեղ, շատ լավ է, ապրեք, qui est là, շատ ճիշտ է, quoi-ով ինչ նախադասություն կարանք ասենք, ինչով, quoi, ակե quoi-ով նախադասություն չեմ հիշում, ես ասպասեք կհիշեմ, qui est absent, Ապսանը ցխալ ես գրել Մարիամ ջան, ապսանը մի հատ է գրում, մի հատ էլ է մյուսեյով։ Qui est là, ok։ Մարիամիկ ջան, կարաս դու էլ գրես նախադասությունը։
Լավ եկեք կոմբիանով մի հատ նախադասություն ասեմ, մինչև քուայով կհիշեմ։ Քելա, ապրես Թամարա ջան, ճիշտ է։ Combien? Combien ça coûte? Ինչ արժի սա? Combien ça coûte? Combien ça coûte? Ինչ է այստեղ կատարվում? Ինչ ես ուզում կատարվի, Թամարա ջան? Էդի քեսքի սպանա, քուան չի, էդ ինչը չի։ Ինչը պատահել է, այդ քուանը տեղ չենք կարող օգտագործել, քուա ինչ։ Qu'est-ce que tu veux, ինչ ես ուզում, non, մեր այդ ինչն էլ չի, quoi. C'est quoi ça? Ouais, c'est quoi ça? Combien ça coûte, ok. Combien ça coûte, ok. Շատ լավ է. Qui a trouvé? Ճիշտ է, Ռուսիկ ջան? Qui ça սը չէր, չէ, Արուսիկ, պասի չտեսա։ Պասի մի վարկյան Արուսիկի չացնեմ։ Qui, չէ, սը չէ, մենակ ա, qui a trouvé, ով է գտել։ Combien ça coûte? De quoi tu parles? Ապրես, մանեն մեզի շատ լավ օրինակ ասեց, համ էլ շատ լավ արտահայտություն է, որ ապրես մանեն ջան, շատ լավ արտահայտություն է, որը Quoi de neuf, voilà, ինչ նորություն ունենք, quoi de neuf, եկեք այս արտահայտությունները համել ֆիքսենք, իրանք շատ հաճախ հանդիպում են, ապրեն Թամարան ասել, դա չէ, Մարիամ Խաչատրյան, մեկ էլ մեր մանեն, quoi faire ce soir, voilà, ինչ անել այս երեկո, voilà, bon, բայց Մարիամի ասած մեկ էլ մանեի ասած մեր նախադասությունները, combien ça coûte, ապրես Թամարա ջան, պապից եմ, Քո պապից լենքան բանք սովորես, այդ նախադասությունները իրանք շատ հաճախ հանդիպող ու շատ օգտագործվող նախադասություններ են, օրինակ, quoi de neuf, մանե ջան, ով էր Մարիամ ներգրե, Մարիամ ջան, մի հատ էլ գրի այդ նախադասությունը, quoi de neuf նշանակում է ինչ նորություն կա, բասեք էդի նշեմ, որ վիդեոյիս մեջ գրեմ, quoi de neuf, ինչ նորություն կա, կամ Combien de jours? Ouais, combien de jours? Քանի օր, ok. Combien de jours? Պասի ուզում եմ գտնեմ Մարիամի ասածը. De quoi tu parles? Voilà, de quoi tu parles? Գրեմ մանեն գրել էր. De quoi tu parles? Ինչի մասին ես խոսում? Կարող ասենք ինչ որ մեկը ձեզ մի բան է խոսում, որը ձեր ասենք որ իրականությանը չի համապատասխանում, հա, կարակ ասեք de quoi tu parles, ինչի մասին ես խոսում, կամ ուղակի quoi de neuf, այո, Թամարա ջան, quoi de neuf, այո, հենց այդպես է գրվում, Թամարան էլ գրեց մի հատ, հիմա ովքեր որ նոր միացան մեզ, կարան Թամարայից վերցնեն, quoi de neuf, ինչ նորություն կա, ասենք, բայց այդ quoi de neuf տարբերակը, Combien de personnes, հա, Արուսիկ ջան, այդպես էլ կարող ես ասել, քանի մարդ, Սոնետան մեզ միացավ, բարև Սոնա ջան, բարև Սոնա ջան, փոքրիկ ընդմիջում անենք, հիշեցնենք, որ մեր Սոնան վաղն ունի ուղիղ եթեր Instagram-ում, որտեղ կարող են մասնակցել մեր տաղանդավոր երեխաները եւ շահեն մրցանակներ, եւ արտակին կարող ենք միանալ Կիրակի օրերը լսելու իր հետաքրքիր հաղորդումները, de quoi tu parles, Parli վերջում էս կա Թամարա ջան, Quoi de neuf, quoi de neuf, ինչ նորություն կա, կամ de quoi tu parles, ինչի մասին ես խոսում, quoi qu'il soit, voilà, ինչ էլ որ լինի, այդ էլ մի էլի հարցականի հարցի ձև է, quoi de neuf, մեկ էլ de quoi tu parles կգրենք, voilà, էդի հերիքա quoi-ի համար, de quoi tu parles, voilà, էդ էլ, ինչ թվում է, Coupidon de neuf, լալա ջան, շատ ծիծաղալու է, բայց Coupidon de neuf արտահայտություն չունենք, բան, quoi de neuf պետք է լինի, երևի բաննա արել, bon, հիմա, ես այսօր ուզում եմ նաև, որ խոսենք վրա, մեջ, տակ, վերևում, ներքևում, այդ բառերի մասին, ուրեմն, սու, առաջին բառը, հա, պասեք, մինչև դրան անցնել է,
Պարզեին այդ հարցերը, հարցերի հետ կապված ոչ մի հարց, ոչ մի բան չունենք, մի հատ բութիկները, բշբշտիկները ուղարկեք, որ ես իմանամ, որ ամեն ինչ հասկանալի է, հասկացել եք ու ամեն ինչ լավ է ու գեղեցիկ։ Բայց միևնույն է, բան չի փոխում։ Սու, օքեյ, օքեյ։ Okay. Okay, շատ լավ է։ Չէ, ես մեկը տենց չեմ սովորելու բան դնելը, ինչ են ասում, smiley դնելը, ուրեմն հետ իմաստը չունի։ Okay, վсё, եթե ամեն ինչ լավ է, մանեն էլ ասում է okay է, ուրեմն շատ լավ է։ Մինասյանն էլ լեզու է հանում։ Ապրես։ Okay. Так, լավ է։ Merci beaucoup pour intéressant leçon. Խնդրեմ Անուշ ջան, բայց տենց չեմ ասում, բայց վերջ մի խոսքով կարևորը merci beaucoup էր, որ très touché։ Ու իսկականին շատ շնորհակալություն բոլորի այդ լավ ու ջերմ խոսքերի համար, թե անձնական նամակով, թե այսպես որ գրում եք, բայց եկեք չմոռանաք խնդրանքս, շատ եմ խնդրում ձեզ, Ծիրանի թեկուզ ասենք, որ շատ այս կողմ չընկնենք, Ծիրանի մեր այդ պուջուրի կաֆիշան, որ ունենք, որ ամեն չորեքշաբթի ուրբաթ դաս ենք անում, խնդրում եմ դա վերցնեք էջից, ստորի անեք ձեր մոտ ու նշեք Ծիրանին, որ կարողանանք, ասենք ինչքան հնարավոր է շատ աբոնե ունենանք, որովհետև շատ աբոնե ունենալը մեզ թույլ կտա մեր բարեգործությունների մասին ավելի շատ մարդկանց տեղյակ պահել, ոչ թե որ մեզ գովան, այլ որ կարողանան մասնակցեն ու կարողանանք օգտակար լինենք Հայաստանին, որովհետև Հայաստանը մերն է, ինչքան էլ մենք դրսում ենք, միևնույն է, մեր ինչքան էլ ֆրանսերեն սովորենք, միևնույն է, մենք հոգով մնում ենք հայ, հոգով մնում ենք հայ։ Ինձ թվում է բոլորդ էլ իմ հետ համաձայն եք, որ մենք շատ դժվար ու երբեք ֆրանսիացի հոգով չենք դառնա, միշտ այդ հայը մեր մեջ շատ ուժեղ ապրելու է, ու շատ ուժեղ ապրում է, ու ամեն դեպքում կցանկանամ, որ բոլորիս մեջ հայը միշտ ուժեղ մնա, ու չեմ ուզի, որ երբեք մեր երեխաները մոռանան հայերենը, չեմ ուզենա, որ երբեք լինի մի տուն, որ հանկարծ ոնց որ հիմա ունենք շատ մարդիկ, որ հայի երեխաներ են, բայց հայերեն մի բառ անգամ չգիտեմ, չեմ ուզի, որ այն խումբը, պատոկը, որ մենք ենք եկել, որ տենց բան անեն, որ հանգած հայերենը մոռանան, հայ լինելը մոռանան։ Voilà, հա լալա ջան, ռեկլամի րոպեներն են, ինչ անենք, պետք է ես եմ մի քիչ շունչ քաշեմ, որ կարողանամ անցնեմ առաջ, մեբո, էդ էլ է պետք, հարգելի Տիկին Երիցյան, շատ ներողություն։ Բոն, հիմա ուրեմն ժողտականի մասին խոսեցինք, հարցերի մասին խոսեցինք, Անի ջան, դու պիտի որ բոլորիցս լավ իմանաս, զգաս ու հասկանաս, թե ինչքան կարևոր է հայ մնալը։ Մերսի Տամարա ջան։ Բոն, ուրեմն ուզում եմ անցնենք առաջ, երեխեք ջան, գնացինք առաջ։ Ուրեմն այսօր սովորելու ենք հիմնականում հիմքը 3 բառն է, sous, sur, մեկ էլ dans, մեջը։ Ուրեմն sous ներքևում, տակը, լավ, sur վրա, dans մեջը։ Հիմա sous ներքևում, օրինակ, le stylo est sous le livre. Le stylo, le stylo est sous le livre. Tagna, sous le livre. Ok? Le stylo est sous le livre. Sous նշանակումը տակը. Sous, գրում եմ, sous. Տակը. Voilà.
Sous sur dans après լուսինե ջան, բայց ոնց որ այն անգամ ես խնդրել էի, եկեք մինչև չասեմ մի գրեք sur վրա չեկավ արի գնացինք վալա եւ դան մեջը դան մեջը մեջ ուրեմն sous տակը sur վրա եւ dans մեջը sous sur dans հիմա կազմում ենք նախադասություններ le stylo est sous le livre հալալա ջան բայց ես չէի խնդրել որ նախադասությունը գրեք այդ բանն որ գիտեմ հալուսնե ջան pardon Sous sur dans. Oui, Արուսիկ ջան, ապրեք, ճիշտ է։ Sous-ի վերջում S կա, S-ը մոռացել ես Արուսիկ ջան, տես, sous-ն գրվում է S-O-U-S։ Ու դա շատ կարևոր է, որտեղ հիմա այն մյուս բառերը, որ սովորելու ենք, այդտեղ էդի շատ կարևոր դեր է խաղում։ Sous, sur, մեկ էլ դան։ Ուրեմն, էդի հասկացանք, sous-ն տակն է, sur-ը վրան է, դանը մեջն է։ Մի հատ նախադասություններ արագ ասեմ ու անցնենք առաջ le stylo est sous le livre le stylo est sur le livre Հարուսիկ ջան le stylo est dans le livre գրքի մեջ է նույն ասենք գրքով գրիչով այդ մեր երեք նախադասությունները կազմեցինք շողիկ ջան n սխալ ես գրել որովհետև n ES տեյա դառնում, այսինքն մեր օժանդակ n-ը, գիրքը, le stylo, ստիլոն էլ y-ով է գրվում համել շողիկ ջան, ուրեմն, le stylo est sous le livre, համանը ջան, le style չէ, le stylo est sur le livre, գրքի վրա է, le stylo est dans le livre, մեջն է, ուրեմն, sur papuk sur sous կոպիտ շատ կոպիտ չէ բայց կոպիտոտ էլի sous le livre մեկ էլ dans մեջը այս դանը արտահայտելու համար քթի մեջ ենք արտահայտում ժողովուրդ ջան dans չենք ասում dans ասում ենք dans գրում ենք d a n s բայց արտահայտում ենք dans le livre Sous le livre, aïe, le stylo est sous le livre, le stylo est sur le livre, le stylo est dans le livre. Ok, շատ լավ է, նշանակումը էդի գիտենք, լավ է, ճիշտ է։ Le stylo est sous le livre, շատ լավ է։ Le stylo est dans le livre. Oui, bravo. Էդի շատ լավ է, այդքանը ընտիրը։ Հիմա ես հիմա նայեք, ունենք մի հատ էլ սենց արտահայտություն։ Au-dessus, verrez-vous, au-dessus, au-dessous, ներքևում, au-dessus, verrez-vous, au-dessous, ներքևում, այսինքն, հիմա տեսեք, պասեք, մի հատ մի գրեք, մի հատ խնդրում եմ, որ ինձի լսեք, տեսեք, on, այդ մեր preposition-ն է, նաղդիրն է, dessus-ն ինքը adverbe, որ գալի միացել են իրար, preposition-ն ու նաղդիրը, կազմել, adverbe-ը, մագբայը, կազմել են իրար հետ բառակապակցություն, որ նշանակում է վերևում, au-dessus, au-dessus de nous, il y a le ciel, մեր վերևում երկինքն է, au-dessus de nous est le ciel, մեր վերևում երկինքն է, Love. Au-dessous de nous, au-dessous, c'est le voisin. Ներքևում հարևան կա։ Ասենք երեխեք են գալի ձեր տուն, աղմուկ են անում, ասում եք au-dessus il y a les voisins, au-dessous il y a les voisins, ներքևում հարևաններ կան, կամ au-dessus il y a les voisins, վերևում հարևաններ կան։ Նայած ասենք ինչ
նա այս պատալոգին են խփում, առաստաղին են խփում աղմուկանում, թե գետնին են, հատակին են խփում, իհարկե կգրեմ Անի ջան, գրում եմ, ուրեմն, բարև Անի ջան, բայց արդեն վերջի վրա ես ոնց որ վրա հասել, բայց հազար բարի քեզ, ուրեմն ունենք au-dessus, au-dessus, երկու հատ օյով եկավ, Նադարյան, Աննա, բարև, հազար պրիվետ քեզ, մեկ էլ ունենք au-dessous, իրանք միշտ գրվում են գծիկով, էսրան գրվում են գծիկով, նայեք, հիմա ձեզ մի հատ ձենց բան ասեմ, հա, մի հատ կարևոր բան ասեմ, երբ որ մենք նախադասություն ենք կազմում, մենք ունենք ընտրության հնարավորություն, օգտագործենք սուն, օգտագործենք sur-ը, թե օգտագործենք au-dessus, վայ երկուսն էլ նույնն եմ գրել, au-dessus եմ գրել երկուսն էլ, au-dessous, տեսեք, այն մեկս, երկուսն էլ նույնն էի գրել, երեխեք խփեցի բանի վրա, au-dessous, վալա, հա, երկուսն էլ, չէ, նույն ձևը չի գրվում, Էրիկ ջան, ես եմ սխալ գրել, հա, տեսա, ուղեցի, au-dessous, գծիկով մեջտեղը, գծիկս չկարողացա դնեմ, ուրեմն ունենք, au-dessous, ուրեմն նախադասությունը կազմելու ժամանակ, ունենք հնարավորություն, ասենք sous կամ au-dessous, ունենք հնարավորություն ասելու sur կամ au-dessus, բայց ուշադրություն, եթե մենք հանկարծ նախադասությունը կազմում ենք, ասում ենք sur, նշանակումը ու ես գրել, Արուսիկ ջան, ույա, եթե մենք նախադասության մեջ օգտագործում ենք sur-ը, ուրեմն sur-ից հետո միշտ պետք է լինի ինչ-որ գոյական, այսինքն, ոնց որ նոր կազմեցինք նախադասությունը, տեսեք, ասենք, où est le stylo, որտեղ է գրիչը, քանի որ հարցնել ենք սովորել արդեն, են էլ գիտենք ինչա, où est le stylo, որտեղ է գրիչը, պատասխանը լինում է, le stylo est sur la table, sur le livre, գրիչը բանի վրա է, գրքի վրա է, այսինքն մենք չենք կարա ասենք le stylo est sur, պատկերացեցիք, բայց բանի sur-ից հետո պիտի պարտադիր դնենք, բայց au-dessus մեկ էլ au-dessous դեպքում պարտավոր չենք, il est sur la grande table, հա, նա մեծ սեղանի վրա է, այո Թամարա ջան, իսկ au-dessus դեպքում արդեն պարտադիր չի որ շարունակենք, կուզենք կշարունակենք, կուզեն չենք շարունակի, լավ, նույնը ոնց որ ասենք au-dessus de la table, il est au-dessus, պատկերացրեցիք, նա il est au-dessus, նա վերևում է, մենք ես չենք կար ասենք il est sur, նա վերև, բայց կարող ենք ասենք il est au-dessus, նա վերևում է, բնականաբար այստեղ խոսքը այդքան գրիչին չէր վերաբերվում, գրիչի դեպքում էլ կարանք օգտագործենք, կնենց չի, որ չենք կարա օգտագործենք գրիչի դեպքում, պատկերացրեցիք, կարանք ասենք le stylo est au-dessus du livre, բանի գրիչը գրքի վրա է, ուղղակի սենց մի հատ պուճուրիկ նյուանս բացատրեմ ձեզ, sur-ի դեպքում, միշտ ինչ-որ հպում կա վրայից, հպում կա գոյականի հետ, բայց au-dessus-ի դեպքում, այդ հպումը պարտադիր չի, հպումը աներևույթ է, վերևում, au-dessus de nous, մեր վերևում, այսինքն այդ sur-ի դեպքում դա չենք կարող, չենք ասում էլի, il est sur nous, նա մեր վրա է, եթե ասենք, կարանք ասենք արտահայտություն, օրինակ, sur-ով կարանք արտահայտություն անենք, il joue sur mes nerfs, ներվերիս վրա, բայց այդեղ արդեն ներվերիս վրա խաղում է, ազդում է, il joue sur mes nerfs, ներվերիս վրա,
ազդում է, բայց դա փոխաբերական իմաստով արդեն նախադասություն է, այս սյուղի դեպքում ավելի երեխեք ժամանակը լրանում է, մեզ մնաց 27 վայրկյան, դուրս եմ գալիս, ներս մտնեմ, հանդիպում ենք ընդամենը մի քանի վայրկյանից առայժմիկ։